եվրոպական երկրներ, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ճապոնիա, Չինաստան, այլ պետություններ, մեր երիտասարդները պետք է ունենան ճամփորդելու եւ աշխարհ տեսնելու հնարավորություն։ Գնան, սովորեն, դասընթացների մասնակցեն, նոր գիտելիքներ ստանան, հետ գան երկիր, որ իրենց կարողությունները, գիտելիքները ներդնեն մեր երկրում։ Ամենատարբեր բնագավառներում՝ բժշկություն, իրավաբանություն, ֆիզիկա, մաթեմատիկա, որ ոլորտը ուզում եք վերցնեք, կամ ուղղակի այցեր ընտանիքներով, մասնավոր թեկուզ պայմաններ այնպես լինի, որ լավ աշխարհը տեսնեն, սա է նաև մեր զարգանալու երաշխիքներից մեկը, մեր երկրի ապագան այսպես է կերտվում երկրի, ոչ թե այսօրվա պես, որ նվաստանում են վիզաների հարցում, չգիտեն ինչ կլինի, ամեն ինչ անելու ենք, որ այն երկրների հետ, որտեղ ունենք վիզային ռեժիմ, էլ ավելի հեշտանա, եթե պետք է չեղարկենք նաև վիզան, եթե ամեն ինչ անելու ենք, որ այդպես լինի, կամ եթե չկա վիզաներ, ապա անպայման ամրագրվեն ու հեշտ նաև լինի մեր երիտասարդների համար։ Այսպես ենք մենք պատկերացնում հարցի լուծումը։ Սա մեր երկիրը համաշխարհային ցանցի մաս դարձնելու ամենակարևոր բաներից է, եւ որ արդար լինի հենց մեր ժողովրդի ու մեր երիտասարդների համար։ 6-րդ համարի օգտին քվեարկելով, սիրելի երիտասարդներ, սիրելի ծնողներ, դուք վստահաբար բերելու եք արդարություն այս բոլոր կարգավորումները նաև ձեր երեխաների համար, սիրելի երիտասարդներ, ձեր աշխատանքի ու ապագայի կրթության համար։